Հարգելի դիտողներ, միջ տեսանյութինանցները խնդրում եք սեղմեք like և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Իրանը քանդում է ձևաչափը և բավարարում Թուրքիայի ախորժակը։ Հայաստանի արտաքին գործերի նախարար Զոհրաբ Մնացականյանը, անդրադառնալով Արցախյան հարցի կարգավորման վերաբերյալ Իրանյան նախաձեռնությանը, նշել է, որ Իրանը ռեգիոնալ կայունության միտված կառուցողական և կարևոր խաղացող է, միաժամանակ նշելով, որ հակամարտության կարգավորման հաստատված ձևաչափը, սակայն Մինսկի խմբի համանախագահությունն է։ Ինչպես հայտնի է, Իրանի նախագահ հատուկ վանագնացի կարգավիճակով Երևան, Մոսկվա, Բաքու և Անկարա ճանապար ելած փոխարտգործ նախարար Արաքչին հայտարարել է Մոսկվայում, որ Մինսկի խումբը ցույց է տվել իր անարդյունավետությունը և Իրանը առաջարկում է ռեգիոնալ ձևաչափի տարբերակը կարգավորման և կայունության համար։ Այլ կերպ ասած, Իրանն ըստ էության առաջարկում է ստեղծել ՌԴ, Իրան, Թուրքիա և բնականաբար հակամարտ կողմեր ձևաչափ, համարելով, որ ռեգիոնալ խաղաղ ցողները կպայմանավորվեն ավելի հաստատուն և ավելի արդյունավետ։ Սա նշանակում է, որ ձևաչափից դուրս են մնում ԱՄՆ-ն ու Ֆրանսիան։ Հայաստանի արտգործնախարարի արձագանքը պարունակում է երկու կարևոր հանգամանք. Իրանը Հայաստանի համար շատ կարևոր արժեքավոր գործընկեր է, որի դերը ռեգիոնալ զարգացումներում Երևանը գնահատում է կառուցողական և արդյունավետ։ Մյուս կողմից Երևանը չի ուզում հրաժարվել Մինսկի խմբի համանախագահության ձևաչափից, քանի որ այդ ձևաչափի մասնակից երկրները Հայաստանի համար պակաս կարևոր գործընկերներ չեն և նրանք պակաս նշանակալի դեր ու ավանդ չունեն ռեգիոնալ կայունության հարցում։ Հայաստանի արձագանքի երկու շեշտադրումները շատ կարևոր են։ Երևանը պատրաստ է գնալ կայունության ու խաղաղության միտված Իրանյան առաջարկին ընդառաջ, աշխատել Իրանի հետ, սակայն այդ աշխատանքն ու առաջարկը չհակադրելով Մինսկի խմբի համանախագահության ձևաչափին, այդ հակադրությունը որևէ լեապան չի բերի ռեգիոնալ կայունության առումով։ Եվ եթե Իրանը իր առաջարկը կառուցել է դրա վրա, ապա այդ առաջարկը բացի առանց այդ էլ բարդ իրավիճակը խճճելուց չի ունենալու որևէ այլ արդյունք։ Բանն այն է, որ Իրանի ներկայացրած տրամաբանությունը համենայն դեպս առերևույթ առայժմ եղած պատկերով, գործնականում այն է, ինչ ակնկալում է Թուրքիան և ինչի համար նաև Թուրքիան սկսել է պատերազմը։ Այլ կերպ ասած, Իրանն առաջարկում է բավարարել Թուրքիայի ախորժակը, մոռանալով, որ ախորժակն ուտելուց է բացվում։